Հարգելի գործընկերներ, հարգելի նախագահություն։ Կրթություն, գիտություն, մշակույթ, սպորտ եւ այս ամենի մեջ երիտասարդություն։ Պետք է ասեմ, որ համակարգը կոլապսի եզրին է։ Այո, կոլապսի եւ դա սկսվեց դեռ 1 տարի առաջ, երբ առանձին ոլորտային գերատեսչությունները միավորվեցին կրթության, գիտության գերմեծ եւ կարեւոր ոլորտներին։ Եվ այս մասին դեռ 1 տարի առաջ անում ենք կանխատեսումներ եւ անընդունելի համարում այն փաստը, որ նման միավորումը կարող է դրական արդյունքների բերել։ Իհարկե աչքի առջև ունենալով Հայաստանի Հանրապետությունում տասնյակ տարիներ առաջ ունեցած փորձը։ Կրթական համակարգը կոլապսի եզրին է։ Այո, կոլապսի եզրին է, քանի որ 2 տարվա ընթացքում դեռևս կան չլուծված տարրական կարևոր խնդիրներ, որոնք ինքնին խնդիր են հենց առաջին հերթին ոլորտի պատասխանատուի համար։ Իսկ հիմա հերթով ըստ կառավարության խոստման եւ կատարողականի արդյունքների փորձեմ վերլուծել բոլոր այս ոլորտները։ Երևանի պետական համալսարան, Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարան, ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատարներ, ովքեր մինչ օրս օրենքի խախտմամբ շարունակում են դեռևս պաշտոնավարել։ Ինչու? Դեռևս համենայն դեպս ինձ համար պարզ չէ։ Ասում եք բարեփոխումներ, ռեֆորմներ, տնտեսական տարբեր ցուցանիշեր եք այստեղից հնչեցնում, նոր օրենքներ ենք բերում, ընդունում, սակայն ամենակարևոր ոլորտի բարեփոխումները հապաղում են, ոչ լիարժեք են, ոչ էլ ռեֆորմիստական են։ Տնտեսագիտական համալսարան ոլորտի այն սակավաթիվ կառույցներից էր, որ պետք է համարձակվեմ ասել, որտեղ իրական ռեֆորմիստական բարեփոխումներ էին մեկնարկել, սակայն դրանք կասեցվեցին ընդամենը մի պատճառաբանությամբ, որը հետագայում պարզվեց փաստորեն կեղծ էր։ Ինձ մոտ տպավորություն է ստեղծվել, որ ոլորտի պատասխանատուն ինչ որ առումով ճնշված է եւ կաշկանդված է։ Կամ ուղղակի նրա կողքին ոչ ճիշտ կադրեր են հավաքվել կամ հավաքվում։ Այլապես ինչպես կարող ենք բացատրել այս 2 տարիների ընթացքում նախարարի տեղակալների այսքան հաճախակի փոփոխությունները։ Այս պահին էլ գործող տեղակալի շուրջ ստեղծված ինտրիգները կամ ուղիղ հովանավորչության արկայության կասկածը։ Ոլորտներում գոյություն չունի ռազմավարություն, որ ճանապարհով եւ ինչ քայլերով ենք առաջ գնում, ինչ ժամկետում, ինչ արդյունքների ենք հասնելու կրթական ասպարեզում բնականաբար։ Այս հարցերն անպատասխան են եւ սա նշանակում է, որ բարձրագույն կրթության ռեֆորմը կաղում է, իսկ պատասխանատուները լիարժեքորեն չեն կարողանում իրականացնել իրենց առջև դրված ծրագրային առաջադրանքները։ Առանցքային խնդիր է բնագիտական ֆակուլտետների նկատմամբ, մասնավորապես Երևանի պետական համալսարանում, օրինակ ֆիզիկայի, մաթեմատիկայի, քիմիայի դիմորդների հետաքրքրության նվազումը։ Իսկ ինչ է անում նախարարությունը այս ուղղությամբ, պարզ չէ։ Ծրագրային կետ։ Ուսման վարձը չվճարելու պատճառով բարձր առաջադիմությամբ որևէ ուսանող չպետք է կրթություն ստանալու իրավունքից զրկվի։ Իսկ մենք այսօր դեռևս ունենք ուսանողներ, ովքեր վարձը չվճարելու պատճառով զրկվում են կրթվելու իրավունքից եւ դրա փաստացի ապացույցը նամակներն են, որոնք ստանում ենք։ Հանրակրթություն։ Իբրև առաջնահերթություն ծրագրում նշված է նոր բովանդակություն հաղորդել 12-ամյա կրթությանը, մշակել նոր չափորոշիչներ, առարկայական ծրագրեր, վերարժևորել ավագ դպրոցի դերը։ Իմ կարծիքով չի իրականացվել, քանի որ նոր չափորոշիչներով եւ նոր ծրագրերով 12-ամյա կրթություն չունենք այս պահին, իսկ ավագ դպրոցի դերը չի վերարժևորվել։ Այո, բարձրացվել է ուսուցիչների աշխատավարձը, սնունդ է տրամադրվում մի քանի դպրոցներում նախակրթարանների սաներին եւ տարրական դպրոցներին, սակայն առանցքային խնդիրները դեռևս լուծված չեն։ Որովհետև օրինակ ունենք ուսուցիչների թափուր աշխատատեղեր եւ այս արկայությունը վկայում է այն մասին, որ սա լրջագույն հիմնահարց է, իսկ ինչու, որովհետև տարեցտարի ավելանում են այն մարդկանց թիվը, ովքեր բացարձակ չեն հետաքրքրվում, ունենալով մանկավարժական կրթություն, բուհից հետո չեն հետաքրքրվում ուսուցչի մասնագիտությամբ։ Ինչու? Պարզվում է արդյոք օրինակ նախարարությունը, թե ինչու է ուսուցչի մասնագիտության հանդեպ մեր հասարակության հետաքրքրությունը նվազել։ Այս պահին ոչ, եւ կրկին ապացույցը վերջին 2 ամիսներին հեռավար կրթության շրջանակներում
օրինակ, ուսուցիչների գործադրած ջանքերին ի պատասխան նրանց ձայնը տեղ չհասնելն է։ Դրական տեղաշարժ, այո կա, եւ այս պահին կարող ենք արձանագրել նախադպրոցական կրթության ոլորտում, քանի որ օրինակ որոշ համայնքներում ստեղծվել են կամ վերականգնվել են 18 նախակրթարաններ եւ այս կերպ նախադպրոցական տարիքի երեխաների նախակրթարաններ հաճախելու իրավունքը վերականգնվել է։ Գիտություն, կառավարության սահմանած նպատակ, բարձրացնել գիտության նպատակային ֆինանսավորման արդյունավետությունը, տրամադրվող միջոցներն ուղղել երկրի պահանջներից բխող եւ գիտական հետազոտությունների արտի պահանջներին համապատասխանող ուղղություններին։ Իսկ ինչ ենք մենք տեսնում 2019 թվականի ընթացքում Հայաստանի գիտական մտքի զարգացման ուղղված որևիցե ծրագիր չի իրականացվել։ Գիտության ֆինանսավորումը չի ավելացել էապես։ Փոխարենը օրինակ գիտական աստիճանների պաշտպանողների թիվը նախորդ տարիների համեմատ էականորեն կրճատվել է։ Ասում են լավ է, չգիտեմ։ Մշակույթ, կառավարության մշակութային քաղաքականությունն ուղղված կլինի մշակութային կյանքին, հանրային ակտիվ մասնակցությունն ապահովելուն, մշակութային միջոցառումների լայն քարոզչություն իրականացնելուն եւ այլն, այսպես ասում է կառավարությունը։ 2019 թվականի ընթացքում միայն կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարության ենթակայության թանգարաններ այցելել են 1,249,000 մարդիկ։ Այո, թիվը իրապես աճել է։ Սակայն կա արդյոք ուսումնասիրություն այս թիվի ինչի հաշվին է աճել, արդյոք դա մեր հանրության այցելությունների հաշվին է աճել, թե այնուամենայնիվ օրինակ զբոսաշրջության։ Սպորտ եւ երիտասարդություն։ Սպորտին վերաբերող 4 տողանի ծրագրային հատվածը լավագույնս ապահովագրել է կառավարությանը, որպեսզի հետագայում կատարողականում արտացոլվեն միայն Հայաստանի Հանրապետության մարզիկների նվաճումները։ Սակայն կատարողականում ոչ մի խոսք չկա, թե ինչ հատկացումներ են արվել մարզաձևերի զարգացման ուղղությամբ։ Պետական աջակցության ֆեդերացիաների կողմից նախաձեռնված միջազգային մրցաշարային հատկացված միջոցներն արդյոք արդյունավետ են ծախսվել, անհայտ է։ Երիտասարդություն։ Երիտասարդությանն ուղղված պետական քաղաքականությունը կնպաստի երիտասարդության ներուժի լիարժեք իրացմանը, զարգացմանը, երիտասարդների ինքնադրսևորման համար անհրաժեշտ բոլոր պայմանների ստեղծմանը եւ այլն։ Կատարողականում 0 միջոցառում, 0 զարգացում, առհասարակ 0 քաղաքականություն եւ հետեւաբար 0 արդյունք երիտասարդական հարցերի ուղղությամբ։ Այս ոլորտում գոյություն ունեն տարբեր հաջողություն գրանցած հասարակական կազմակերպություններ, որոնց կատարած տարիների աշխատանքը այս պահին մնացել է օդում առկախված։ Սփյուռք։ Կառավարությունը որդեգրում է հայության մարդկային ֆինանսական, տնտեսական, մտավոր ներուժը կամ նրա զգալի մասը Հայաստանի Հանրապետության տարածքում կենտրոնացնելու եւ նրա անվտանգությունն ու բնականոն զարգացումն ապահովելու ռազմավարություն, ասում է կառավարությունը իր ծրագրում։ Կատարողական։ Մասնագիտական ցանցերի համագործակցություն Սփյուռքի համայնքների մոտ 500 ներկայացուցիչների հետ հանդիպում եւ հայրենաճանաչության վերապատրաստում 1 տարում։ Կառավարությունը կարևորում է Սփյուռքի ջանքերը եւ դերը աշխարհի տարբեր ծայրամասերում հայկական համայնքներում հայապահպանության գործում, սակայն չի ասում ինչպես, ինչ գործիքակազմով, ինչպես է հարուցվել օրինակ հայրենադարձությունը դեպի Հայաստան։ Ինչ հայապահպանական ջանքեր են ներդրվել, ինչ արդյունքներ կան, քանի սփյուռքահայր է հայրենադարձվել եւ արդյոք սպասումներն արդարացվել են։ Այս խոսման պատասխանը չենք տեսնում կատարողականում։ Նշվում է միայն, որ մի քանի մասնագիտական ցանցերի համագործակցություն է տեղի ունեցել, բժշկական համայնքների եւ այլն։ Սակայն սա դեռևս ռազմավարություն չէ եւ Հայաստան-Սփյուռք կապի ու սփյուռքահայ ներուժի կենտրոնացման լավագույն կիրառման տարբերակը չէ։ Կատարողականում նշվում է 2019 թվականին գրասենյակի աշխատանքը միտված է եղել գրասենյակի գործունեության հիմնական ուղղությունների հստակեցմանը եւ առաջիկա տարիներին աշխատանքների ծրագրմանը։ Աշխատանքների ծրագրում դեռևս նախանշված չէ համապատասխան քայլեր արվել են թե ոչ, քանի որ կան շատ առանցքային խնդիրներ, որոնք կառավարությունը դեռևս շարունակում է չլուծել։ Եվ վերջում, բացի նշածս ոլորտների այս հնարավորինս հակիրճ վերլուծությունը, ուզում եմ առանձնացնել մի շատ կարևոր հարց,
որն ուներ 30-ամյա վաղեմություն եւ որի մասին չեմ կարող չխոսել եւ որը այս իշխանության օրը ի վերջո լուծում ստացավ, թեկուզ մասամբ։ Խոսքը գնում է Ադրբեջանից բռնագաղթած եւ 30 տարի շարունակ տարական մարդկային պայմաններից զուրկ ապրող մեր հայրենակիցների մասին է, ովքեր նախորդ տարվա ընթացքում այս քաղաքացիներից 112 ընտանիքների բնակարանավորման հարցը ի վերջո լուծվել է կառավարության կողմից 1.5 միլիարդի տրամադրման եւ հույս եմ հայտնում, որ մնացյալ բոլոր ընտանիքներին, ովքեր դեռևս շարունակում են չունենալ Հայաստանի Հանրապետությունում սեփական տանիքը, հաջորդ տարի եւս կլուծվի։ Շնորհակալություն։